Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուցենք են քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Պողոսյան, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Պողոսյան, այժմ Հայաստանում կա մեկ օրակարգ, խաղաղության օրակարգ, որը որ ամենատարբեր պաշտոնյաների կողմից քննարկվում է։ Եթե մենք այսօր ուզում ենք շարժվել խաղաղության օրակարգով, ինչն է մեզ ստիպում, որպեսզի չշարժվենք, օրինակ, Սևրի դաշնագրի խաղաղության օրակարգով, որը որ մեզ ավելի ձեռնտու է, ավելի լայն ու ընդարդակ Հայաստան է պատկերացնում, եւ այսօրվա այս փոքրացած Հայաստանի եւ ավելի վատ դիրքերում գտնվող Հայաստանի օրակարգից շեղվել եւ գնալ դեպի Սևրի դաշնագիր։ Տեսեք, եթե նա խոսում ենք խաղաղության օրակարգի մասին եւ հատկապես դրա մասին շատ է խոսվում 2020 թվականի պատերազմում Հայաստանի ջախջախումից եւ ազգային աղետից հետո եւ նշվում է, որ այո, մենք պետք է հաստատենք խաղաղություն, որ մենք ունենք ժողովրդի մանդատ խաղաղություն հաստատելու համար, նշվում է կոմունիկացիաների բացման մասին, ապա նախ մենք պետք է ֆիքսենք, որ դա հայկական օրակարգ չէ, Ադրբեջանը նման խաղաղության մասին խոսում է առնվազն արդեն 20 տարի։ Այսինքն, եթե դուք ադրբեջանական դիսկուրսը նայեք սկսած 90-ականների վերջից, միշտ Ադրբեջանը ասում էր, որ այսպես ասենք, ադրբեջանական տարածքների օկուպացիայից վերջ տալուց հետո, այո, մենք պատրաստ ենք խաղաղության համաձայնագիր ստորագրել Հայաստանի հետ, պատրաստ ենք բացել կոմունիկացիոն ճանապարհները եւ այլն։ Հետևաբար մի բան պետք է ֆիքսենք, որ այս պայմաններում այս խաղաղության օրակարգը, այո, որը ենթադրում է, տեսեք, ինչ տեղ ունեցավ 2020 թվականի պատերազմի հետևանքով, փաստացի Ադրբեջանը գրավել ոչ միայն այդ 7 շրջանների, նախքին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքից դուրս, այլև հիմա վերահսկում է լղիմի 30%-ը։ Նկատում եմ նախքին լղիմի, իսկ նախքին լղիմի մնացած 70%-ն էլ գտնվում է ռուսական զորքերի վերահսկողության ներքո։ Այսինքն, փաստացի Հայաստանը հիմա այլևս Արցախի հետ շատ քիչ կապ ունի։ Միակ բանը, որ հիմա Հայաստանը Արցախին կապում է, դա սոցիալ-տնտեսական հարաբերություններն են։ Մենք ամեն ամիս լսում ենք, կառավարության նիստերում խոսվում է 13 միլիարդ 500 միլիոն դրամ վարկ Արցախին, աշխատավարձեր, թոշակներ, նպաստներ վճարելու համար։ Այսինքն, ընդհանրեն այդ փոքր խողովակն է մնացել սոցիալ-տնտեսական, ֆինանսական, որ Հայաստանին կապում է Արցախի հետ։ Հետևաբար, փաստացի մենք պատերազմից հետո ունենք մի իրավիճակ, երբ այո, Ադրբեջանը կարողացել է իրականացնել այն, կամ գրեթե իրականացնել այն, ինչ ցանկանում էր, բացառությամբ այն փոքր հատվածի, որը հիմա ռուսական վերահսկողության ներքո է։ Եվ հիմա, երբ որ մենք խոսում ենք խաղաղության օրակարգի մասին, ապա պետք է ընդունենք, որ սա ադրբեջանական խաղաղության օրակարգն է։ Որտեղ նորից եմ ասում, Ադրբեջանը առնվազն վերջին 20, եթե ոչ 25 տարիների ընթացքում միշտ էլ հայտարել է, որ երբ ես հետ կգրավեմ իմ օկուպացված տարածքները եւ Հայաստանը կհրաժարվի Արցախից, ապա դրանից հետո իհարկե ես պատրաստ եմ խաղաղության, պատրաստ եմ կոմունիկացիաները բացել եւ այլն եւ այլն։ Սա մեկ ճշգրտում, որ սա կարելի ասել զուտ սա հայկական խաղաղության օրակարգ չէ, սա ադրբեջանական խաղաղության օրակարգը, կամ այսպես ասենք, Ադրբեջանի պայմաններով խաղաղության օրակարգի իրականացումը եւ օրակարգ, որը Ադրբեջանը առնվազն վերջին 20-25 տարվա ընթացքում միշտ էլ այս մասին բարձրաձայնել է։ Հիմա, ինչ վերաբերում է Սևրի պայմանագրին, տեսեք, բոլորս գիտենք, որ Սևրի պայմանագրի ստորագրվել է, դրանից հետո մի շարք այլ իրադարձություններ են տեղ ունեցել, Սևրի պայմանագրի վավերացման այդ լուրջ խնդիրներ կան, այնուհետև ստորագրվել է Լոզանի պայմանագիրը, որը կարելի ասել առաջին համաշխարհային պատերազմից հետո ստեղծված այս ամբողջ իրավիճակը լուծեց, նկատուն եմ գոնե Օսմանյան կայսրության մասով։ Դրանից առաջ մի շարք այլ պայմանագրեր կային, որոնք պատերազմի մասնակից այլ պետությունների հարցերն էին կարգավորում։ Հիմա տեսեք, Հայաստանի Հանրապետությունը իր ներկա վիճակով, հատկապես անցյալ տարվա ռազմական ճաղջախումից հետո, երբ հաստատի մենք նույնիսկ մեր սահմանները ի վիճակի չենք պաշտպանել եւ հաջողակի դիմում ենք Ռուսաստանի խնդրանքով, որպեսզի այս կամ այն գյուղում կամ այս կամ այն մարզում հավելյալ ռուսական զորքեր կամ սահմանապետ ուժեր տեղակայեն, որպեսզի ադրբեջանցիները չներխուժեն մեր սահմաններ։ Այս պայմաններում իհարկե ակնկալել, որ Հայաստանի Հանրապետությունը կարող է խոսել Սևրի պայմանագրի մասին որպես պետություն եւ բարձրացնել Սևրի պայմանների իրականացումը, իմ գնահատմամբ մի փոքր իրատեսական չէ, սակայն դա իհարկե չի նշանակում, որ մենք նաեւ պետք է ընդունենք խաղաղության ադրբեջանական օրակարգը։ Հետեւաբար ես այսպես ասած այնինչ հիմա տեղի է ունենում, ես նորից եմ ասում, սա փաստացի ադրբեջանական խաղաղության օրակարգի իրականացում է կամ խաղաղության օրակարգի իրականացում ադրբեջանական պայմաններով։ Իմ գնահատմամբ իհարկե սա ընդունելի չէ, որտեղ սա մեզ ոչ մի լավ տեղ չի անցնի, որովհետև սա մեզ կտանի այնտեղ, որ Արցախում բնակվող այն մոտ 100,000 մեր հայրենակիցները, որոնք դեռևս Արցախում են, հասկանալով, որ իրենց ապագան անորոշ է եւ իրենց առանձնապես որևէ լավ բան չի սպասում, նրանք սկսեն ավելի ինտենսիվ Արցախից հեռանալ, որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ Ադրբեջանն էլ հստակ ծրագրեր ունի ինտենսիվ վերաբնակեցնել Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի այն շրջանները, վերաբնակեցնել ադրբեջանցիներով, որոնք հիմա իր վերահսկողության ներքո են։ Նկատում եմ Հադրութի շրջան ամբողջությամբ, Շուշի քաղաքը, 1-2 գյուղ Շուշիի շրջանից, որոշ գյուղեր
Մարտակերտի, Ասկերանի եւ Մարտունու շրջաններից։ Հետեւաբար այս օրակարգով առաջարկվելու դեպքում նկատի ունեմ խաղաղության օրակարգ ադրբեջանական պայմաններով։ Մենք 5-7 տարի հետո կունենանք մի իրավիճակ, երբ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում ցավոք հայեր եւ ադրբեջանցիների թիվը կհավասարվի։ Որում Ադրբեջանը այդ ծրագիրը չի թաքցնում, որ իր հիմնական նպատակն է անել ամեն ինչ, որպեսզի հայերը շարունակեն Արցախից հեռանալ, նախկին Լղիմի իր վերահսկողության տակ գտնվող տարածքներ վերել ադրբեջանցի վերաբնակիչների, եւ այն պահին, չգիտեմ, դա կլինի 2025, 2027, թե 2030 թվականին, երբ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանների ներքո հայ եւ ադրբեջանցիների թիվը կհավասարվի, ապա այդ ժամանակ Ադրբեջանը, եթե նույնիսկ ընդունենք, որ միջազգային համայնությունը, Մինսկի խումբը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Ռուսաստանը կշարունակեն խոսել, որ Արցախյան հարցը դեռևս լուծված չէ, այն պետք է լուծվի, կա կարգավիճակի խնդիր, ինքնորոշման իրավունք, Ադրբեջանը կարող է ասել, խնդրեմ, եկեք նախկին Լղիմի տարածքում անցկացնենք հանրակրվե կամ արտահայտություն եւ տեսնենք ինչ են ցանկանում այնտեղ ապրող մարդիկ։ Եվ հասկանալի է, որ հավասար բնակչության պայմաններում այդ կամարտայության դեպքում առնվազն 50%-ը կողմի արտահայտվելու մնալ Ադրբեջանի կազմում, ինչը կնշանակի արդեն վերջնականապես Արցախի կորուստ։ Հետևաբար, եթե ամփոփեմ այս հարցի պատասխանը, առաջ շարժվել ադրբեջանական պայմաններով խաղաղության օրակարգով մեզ անխուսափելիորեն տանելու է դեպի Արցախի վերջնական կորուստը։ Այստեղ խնդիրը ընդհանրապես ժամկետի մեջ է կամ ժամանակի մեջ է, դա տեղի կունենա 3 տարի անց, 5 տարի անց, 7 տարի անց, թե 9 տարի անց։ Պարոն Պողոսյան, տարիներ շարունակ թեզ է շրջանառվում Արցախի անկախություն ճանաչել, ու բոլորը գրեթե դա են ասում։ Այ եթե ճանաչում ենք Արցախի անկախությունը, այս պարագայում ի՞նչ ենք ընդունում, որ Արցախը Ադրբեջանի մի մասն է եւ այն ճանաչում ենք, թե Արցախը փոկում ենք Հայաստանից, ինչպես օրինակ 1920 թվականի Հայաստանից այս արևելյան Հայաստանի հանրապետությունը հենց փոկվեց եւ դարձավ առանձին հանրապետություն, հաշվի առնելով օրինակ Սանրեմոյի կոնֆերանսի ժամանակ Արցախը նույնպես Հայաստանի ընդհանուր կազմի մեջ էր։ Ինչ ենք ուզում ասել Արցախի անկախություն ասելով։ Արցախը վերջիվերջո ումից է անկախանում։ Տեսեք, եթե սկսենք գնալ 1991 թվականին, երբ հասկանանք այս ամբողջ գործընթացը ինչու տեղ ունեցավ, բոլորի համար գաղտնիք չէ, որ 1988-ին շարժումը սկսվել էր միացում կարգախոսով։ Եվ բոլորս էլ հիմա կարող ենք նայել արխիվային կադրեր, որտեղ տասնյակ հազարավոր, եթե չասեմ 100 հազարավոր մարդիկ հավաքված այն ժամանակ օպերայի հրապարակում բացականչում էին միացում։ Այնուհետև 1991 թվականին, երբ արդեն խորհրդային միության փլուզումներ մոտ, որպեսզի հարցը, այսպես ասենք, Հայաստան-Ադրբեջան տարածքային վեճից տեղափոխվի դեպի ազգերի ինքնորոշման խնդիր կամ ազգերի ինքնորոշման տիրույթ, Հայաստանի Հանրապետության քաղաքական վերնախավում որոշում ընդունեց, որ ավելի լավ է գնալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հռչակմանը, այնտեղ անցկացնել հանրակրվե, ընդ որում դա իրականացնել խորհրդային միության օրենքներով, որովհետև 1990 թվականի ապրիլի 3-ին ԽՍՀՄ-ում օրենք էր ընդունվել, որ եթե խորհրդային հանրապետությունը դուրս է գալիս ԽՍՀՄ-ից, ապա այդ հանրապետության կազմում գտնվող ինքնավար միավորները, հանրապետություններ, ինքնավար մարզեր եւ այլն, իրենք կարող են ինքնուրույն որոշել։ Մնում են այդ նույն հանրապետության հետ դուրս են գալիս ԽՍՀՄ-ից, մնում են ԽՍՀՄ-ի կազմում, թե դառնում են անկախ պետություն։ Եվ երբ 1991 թվականի օգոստոսի 30-ին Ադրբեջանի Գերագույն խորհուրդը ընդունեց որոշում անկախության մասին, ապա դրանից 3 օր անց Լեփո Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախություն հռչակվեց, դա տեղի ունեցավ այն ժամանակ դեռևս իր գոյությունը պաշտպանող ԽՍՀՄ օնեդրության շրջանակներում։ Չմոռանանք, որ ԽՍՀՄ-ը 1991-ի դեկտեմբերին լուծարվեց եւ իր գոյությունը դադարեցրեց։ Հիմա հարց կարող է առաջանալ, ինչու այդ դեպքում Հայաստանը չեր ճանաչում Արցախի անկախությունը։ Այս կարելի է ասել գրեթե 30 տարիների ընթացքում։ Տեսեք, վանաքսային գործընթացում 94 թվականից հետո, նկատում եմ, երբ 94-ի մայիսին զինադադարը կնքվեց, միշտ էլ այս Արցախի անկախության ճանաչման չճանաչման հարցը քննարկվել է, եւ որքանով ես եմ հասկանում, համանախագահությունները, Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, Ռուսաստան, միշտ Հայաստանին ասել են, որ տես, բանակցային գործընթացը ընդնանում է Արցախի կարգավիճակի շուրջ։ Սա բանակցային գործընթացի հիմնական հարցն է։ Եթե Հայաստանը ճանաչում է Արցախի անկախությունը, կարծես իր համար լուծում է կարգավիճակի հարցը, հետեւաբար դա կարող է ընկալվել որպես քայլ բանակցային գործընթացի փլուզման։ Հետևաբար, խնդրում ենք ձեզ, բանակցային գործընթացը չփլուզելու նպատակով մի ճանաչեք Արցախի անկախությունը, որպեսզի մենք կարողանանք Մինսկի խմբի շրջանակներում հասնել ինչ-որ խաղաղ կամ փոխ զիջումային կամ փոխ համաձայնեցված լուծումների։ Եվ այս տրամաբանությունը կարող է, այսպես ասենք, կյանքի իրավունք ունենալ մինչև 2020 թվականի սեպտեմբերի 27-ը։ Որտեւ երբ սեպտեմբերի 28-ին Ադրբեջանը սկսեց լայնածավալ ռազմական գործողություններ, բոլորն էին հասկանում, որ սա բանակցային գործընթացի ավարտ է։ Այսինքն այլևս չկար բանակցային գործընթաց։ Հետևաբար, եթե դուք ինձ հարցնեք, իսկ ինչու Հայաստանի Հանրապետությունը չճանաչեց Արցախի Հանրապետության անկախությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին կամ սեպտեմբերի 28-ին կամ սեպտեմբերի 29-ին կամ այս 44
օրվա պատերազմի ընթացքում, ես դրա հստակ պատասխանը չունեմ։ Մի տեսակ էդ կա, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ուներ երկյուղ, որ եթե ինքը ճանաչի Արցախի անկախությունը պատերազմի ժամանակ, ապա Ադրբեջանը դա կհամարի Հայաստանի կողմից Ադրբեջանին պատերազմի հայտարարելուն հավասար ակտ, եւ այդ դեպքում լայնածավալ ռազմական գործողությունները կտեղափոխվեն Հայաստանի Հանրապետության տարածք, ավելի կոնկրետ ասած մայրաքաղաք Երևանը եւս կարող է ռմբակոծումների հերթերակոծումների ենթարկվել, եւ այդ վախը կամ այդ մտահոգություններ, որ թույլ չտվել, որպեսզի Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը Արցախի անկախությունը ճանաչի պատերազմի ժամանակ, բայց չմոռանանք, որ թե ներկա եւ թե նախորդ իշխանությունները, նախորդ ընկատի ունեմ, թե երրորդ նախագահը, թե երկրորդ նախագահի ժամանակ միշտ նշվել է, որ մենք եթե Ադրբեջանը բալակցային գործընթացից դուրս գա, ապա Արցախի անկախությունը մենք կճանաչենք։ Հիմա տեսեք, եթե ավելի գլոբալ ենք նայում, իմ գնահատմամբ 91 թվականի որոշումը, այսինքն ստեղծել Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, դա կարելի ասել ինչ-որ միջանկյալ քայլ էր գոնե այն ժամանակ դեպի մինչև, այսպես ասած, Արցախ-Հայաստան միասնության, որովհետև բոլորն էին հասկանում, որ դեֆակտո Արցախը Հայաստան է։ Դե յուրը չէ, բայց մենք բոլորս էլ վստահ ենք Արցախում եղել ենք, առավելագույն գոնե մինչև 2020 թվականի պատերազմը, եւ հասկանում ենք, որ այսպես ասենք, մենք շարունակում ենք գտնվել Հայաստանի Հանրապետության միասնական տարածքում, խոսքը եւ տնտեսական տարածքի մասին է, տարադրամ, խոսքը եւ այսպես ասենք, իրավական տարածքի մասին է, որտեղ օրենքները գրեթե նույնն են, կամ ամբողջությամբ էին նույնական նկատ ունեմ հարկային եւ այլ տիպի օրենքներ։ Եվ նաեւ անվտանգային միջավայրը, որովհետև ճիշտ է, կար Արցախի Հանրապետության պաշտպանության բանակ, սակայն ընդհանուր առմամբ բոլորս էինք հասկանում, որ Արցախը դա Հայաստանի քաղաքական, տնտեսական եւ անվտանգային միավորի մի մաս է։ Հետեւաբար իմ գնահատմամբ 91 թվականին Արցախի Հանրապետության անկախության հռչակումը դա ընկալվում էր որպես միջանկյալ քայլ դեպի վերջնական միացում։ Սակայն նորից եմ ասում, ցավոք, 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմից սկսվելուց հետո, երբ պարզ էր, որ Ադրբեջանը, այսպես ասենք, այս 26 տարի տևած բանակցային գործընթացից կամ բանակցային գործընթացը մի կողմ է դնում, ապա դա ճիշտ ժամանակն էր ճանաչել Արցախի անկախությունը, որը հետո հնարավորություն կտար օրինակի համար շատ արագ Արցախի հետ կնքել թե գուզ մի վերամիավորման պայմանագիր։ Սակայն դա չարվեց, եւ արդյունքում մենք ունենք հիմա մի իրավիճակ, երբ նորից եմ ասում, նույնիսկ լղիմի 30% վերահսկվում է Ադրբեջանի կողմից, մնացած այդ 70% վերահսկվում է Ռուսաստանի կողմից փաստացի, իսկ Հայաստանը Արցախին առաջում կապում էր միայն ֆինանսատնտեսական կամ սոցիալ-տնտեսական կապերը, ընդ որում ոչ ոք չգիտի, թե այդ կապերը ինչքան կշարունակվեն կամ արդյոք նույն ինտենսիվությամբ կշարունակվեն, ասենք, մի քանի տարի անց։ Պարոն Պողոսյան, թերևս շարունակելով ձեր խոսքը, այ 1988 թվականի փետրվարի 20-ին Լղիմի ազգային ժողովի կողմից, այսպես ասած, հրճակագիր եղավ, որպեսի միանան Հայաստանին, Խորհրդային Հայաստանին, այո, Խորհրդային Հայաստանին։ Դրանից հետո մոտ 4 տարի հետո 92 թվականի մարտի 3-ին Հայաստանը դարձավ ՄԱԿ-ի անդամ։ Այս պարագայում եթե Արցախը նման հրճակագիր ուներ, Արցախը Հայաստանի հետ դարձավ ՄԱԿ-ի անդամ, թե առանց Հայաստանի, եւ ինչու այդպես ստացվեց, եթե օրինակ առանց Հայաստանի մեջ չմտավ Արցախը։ Տեսեք, եթե զուտ իրավական տեսակունից ենք նա, որտեղ կա այսպես ասած քաղաքական եւ իրավական համատեքստ, եթե նա մենք իրավական համատեքստով, այո, 1988 թվականի փետրվարի 20-ին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մարզային խորհուրդը որոշում ընդունեց դիմել կենտրոնական իշխանություններին, որպեսզի Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Խորհրդային Ադրբեջանից փոխանցվի Խորհրդային Հայաստանին։ Սակայն մենք գիտենք, որ Խորհրդային Միության կենտրոնական իշխանության դիրքորոշումը բացասական էր։ Վերջին հաշվով այդ փոփոխությունը ինքնավար մարզի խորհրդային մեկ հանրապետությունից մյուս հանրապետության փոխանցումը իրավական կարող էր տեղի ունենալ միայն խորհրդային միության կենտրոնական իշխանության համաձայնության եւ հավանության դեպքում։ Տվյալ պարագայում մենք այդ համաձայնությունը եւ հավանությունը չունենք։ Այսինքն ֆորմալ առումով առնվազն մինչեւ 1991 թվականի սեպտեմբերի 2-ը, երբ հրճակվեց Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախությունը, իրավական առումով չի կարելի ասել, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը դարձել էր խորհրդային Հայաստանի մաս։ Ճիշտ է, մենք ունենք խորհրդային Հայաստանի գերագույն խորհրդի որոշում միացման վերաբերյալ, դա կարծես թե 1989 թվականի դեկտեմբերին էր, եթե ճիշտ եմ հիշում։ Սակայն նորից եմ ասում, ԽՍՀՄ տարածքում գործող օրենսդրության համաձայն միայն Խորհրդային Հայաստանի գերագույն խորհրդի որոշումը բավարար չէ, որպեսզի իրավաբանորեն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Խորհրդային Ադրբեջանից տեղափոխվի եւ դառնա Խորհրդային Հայաստանի մաս։ Եթե բայց ես ուտ իրավական տրամաբանության մեջ ենք նայում, մինչեւ 1991 թվականի սեպտեմբերի 2-ը Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Խորհրդային Ադրբեջանի մասեր, սակայն սեպտեմբերի 2-ին հենվելով 1990 թվականի ապրիլի 3-ին ընդունված ԽՍՀՄ օրենքի հիման վրա Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը հրճակեց իր անկախությունը որպես Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, որը այնուհետև վերհաստատվեց 1991 թվականի դեկտեմբերի 10-ին տեղի ունեցած հանրաքվեով, ընդ որում այս առումով պետք է նշել, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության հրճակման այս ամբողջ գործընթացը իրավական առումով անխուսելի է, ընդ որում թե ԽՍՀՄ օրենսդրության շրջանակում, հաշվառնելով որ մինչև 91 թվականի դեկտեմբերի 21-ը Խորհրդային Միությունը շարունակում էր հանդիսանալ միջազգային իրավունքի սուբյեկտ, եւ թե նաեւ եթե վերցնենք միջազգային իրավունքը, բայց կոնկրետ ձեր հարցին, արդյոք
Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Հայաստանի Հանրապետության մաս էր, երբ Հայաստանի Հանրապետությունը դառնում էր ՄԱԿ-ի անդամ, ոչ, որովհետև ամեն դեպքում, նորությամբ ասում, խորհրդային միության շրջանակներում տեղի չունեցել իրավական փոխանցում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի խորհրդային Ադրբեջանից դեպի խորհրդային Հայաստան։ Շատ լավ։ Պարոն Պողոսյան, Նախիջևանը արդյոք կարող է կազմել Հայաստանի Հանրապետության, այսպես ասած, ամբողջականության մի մաս, եթե օրինակ մենք շատ հաճախ խոսում ենք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք եւ նաեւ կարող ենք վերցնել ոչ սուվերեն տարածք, Նախիջևանը, եթե մենք օրինակ տալիս ենք միջանցք, ճանապարհ, կապ չունի դա մեր վերահսկողության տակ թե ոչ, արդյոք մենք սրանով չենք ճանաչում, որ Նախիջևանը ամբողջությամբ Ադրբեջանի մաս է կազմում։ Տեսեք, Նախիջևանի հետ կապված, իհարկե բոլորս էլ գիտենք 1921 թվականի մարտի 16-ի պայմանագիր, նկատում ունեմ ռուս-թուրքական կամ խորհրդային Ռուսաստան քեմալական Թուրքիա, գիտենք նաև, որ դրա իրավականության վերաբերյալ լուրջ կասկածներ կան, որտեղ ստորագրած երկու կողմերն միջազգային իրավունքի սուբյեկտներ չէին։ Սակայն որպեսզի մեր հերոստատիտոներին շատ չտանաբերենք միջազգային տերմիններով, ասեմ նաև, որ նույն 1921-ի հոկտեմբերին ստորագրվեց արդեն Կարսի պայմանագիրը, որը ստորագրվեց առանձին խորհրդային հանրապետությունների եւ նույն քեմալական Թուրքիայի միջեւ, այդ թվում խորհրդային Հայաստանի եւ քեմալական Թուրքիայի միջեւ։ Հիմա Նախիջևանի պահով, տեսեք, այս պահի դրությամբ մի բան հստակ է, որ եթե մենք տալիս ենք միջանցք կամ անունը չկոչենք միջանցք ցանկացած այլ անունով, հնարավորություն ենք տալիս Ադրբեջանին Հայաստանի տարածքով կապ հաստատել Նախիջևանի հետ, ապա այո, իհարկե մենք այսպես ասած եւս մեկ անգամ վերահաստատում ենք, որ համարում ենք Նախիջևանը որպես Ադրբեջանի մաս, այսինքն թույլ ենք տալիս Ադրբեջանի ակետից անցնել Բեկետը։ Սակայն այստեղ մեկ այլ վտանգ էլ կա, որովհետեւ այստեղ կարևորը նաեւ նա է, թե ինչ բովանդակություն են ունենալու այդ ճանապարհները, որտեղ եթե դուք ադրբեջանական փորձագիտական շրջանակներին լսեք, իրենք ասում են, որ մեր համար կարևորը տերմինը չէ, դա կլինի միջանցք, թե կոչվի այլ բան, մեր համար կարևորը բովանդակությունն է։ Եվ ինչ են իրենք հասկանում բովանդակության տակ, նրանք պատկերացնում են հետևալ իրավիճակը, երբ ցանկացած ադրբեջանի քաղաքացի կարող է նստել մեքենա Բաքվում, Բաքվից մեքենան վարելով գալ եւ հատել Հայաստան-Ադրբեջան սահմանը Սյունիքի մարզում, երթևեկել Սյունիքի մարզի տարածքով, այնուհետև հատել Սյունիքի մարզ Նախիջևան ինքնավար հանրապետություն սահմանը եւ հասնել օրինակ Նախիջևան քաղաք, եւ այդ ամբողջ ընթացքում նրանք չեն ցանկանում, որպեսզի նրանք ենթարկվեն որևէ մաքսային, ազդագրային կամ սահմանային ստուգման Հայաստանի հանրապետության որևէ մարմնի կողմից։ Նույնը վերաբերում է նաեւ երկաթուղուն։ Նրանց տեսլականը շատ հստակ է. Ադրբեջանի քաղաքացին պետք է նստի Բաքվում մարտհատար գնացք, այդ մարտհատար գնացքը պետք է Բաքվից շարժվի եւ հասնի մինչեւ Նախիջևան ինքնավար հանրապետություն, անցնելով նաեւ Սյունիքի մարզի տարածքով։ Այսինքն իրեն այնքան ազատ զգա, ինչպես իր երկրում։ Այո, այո, մոտավորապես նրանց պատկերացնա նաեւ, որ ինչպես Բաքվից հնարավոր է մեքենայով հասնել Ցումգայիթ, կամ օրինակ եմ ասում, ասենք Բաքվից գնացքով գնալ ադրբեջանական այլ քաղաք, ադրբեջանի տեսլականը դա է, ընդ որում նորից եմ ասում, իրենք ասում են, եթե միջանցք բառն է, այսպես ասած, մտահոգում հայերին կամ ինչ որ վախեր առաջացնում հայերի մոտ, ապա խնդրեմ, միջանցքի փոխարեն կարող ենք օգտագործել հատուկ տրանզիտային գոտի տերմինը։ Օրինակի համար, եկեք ստորագրենք պայմանագիր Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, ստեղծենք հատուկ տրանզիտային գոտի, որը հնարավորություն կտա իրականացնել ուղևորափոխադրումներ եւ բեռնափոխադրումներ Ադրբեջանից դեպի Նախիջևան ինքնավար հանրապետություն իմ նշած պայմաններով։ Իսկ սա առնվազն դեֆակտո նշանակում է, որ այն ավտոմոբիլային ճանապարհը, որով այդ ադրբեջանական ենթադրյալ ուղևորափոխադրումները կամ բեռնափոխադրումները կատարվելու են, եւ այդ երկաթգիծը առնվազն դեֆակտո չի գտնվելու Հայաստանի վերահսկողության ներքո։ Այսինքն մի կողմից դե յուրե Հայաստանը կշարունակի պահպանել սուվերենություն, եւ ոչ ոք չի կարող ասել, որ տեսեք, Հայաստանի հանրապետությունը հրաժարվեց իր ինքնիշխանությունից այդ ավտոմոբիլային ճանապարհի կամ երկաթգծի նկատմամբ։ Սակայն այնինչ Ադրբեջանը ցանկանում է, դա նշանակում է դեֆակտո, եթե ոչ դե յուրե, այլ դեֆակտո Հայաստանի հանրապետության ինքնիշխանության հրաժարում այդ ավտոմոբիլային եւ երկաթուղային ճանապարհներից, որոնք անցնելու են Սյունիքի մարզի տարածքով։ Իհարկե, մա ոչ ոք չգիտի, թե ինչ փաստաթղթեր են պատրաստվում, բոլորս ենք հասկանում, որ ամեն դեպքում մոտ ապագայում ամենայն հավանականությամբ կլինի նոր հանդիպում, նկատում եմ երկկողմ Հայաստան-Ադրբեջան-Ռուսաստան, եւ ամենայն հավանականությամբ կստորագրվեն նոր փաստաթղթեր։ Ցավոք, որևէ մեկ այդ փաստաթղթերի բովանդակությունից տեղյակ չէ, ինձ պատկերացմամբ երևի նույնիսկ Հայաստանի Հանրապետության իշխանության շատ մարմինների ղեկավարները էլ տեղյակ չեն այդ փաստաթղթի բովանդակությունից, այդ թվում արտաքին գործերի նախարարությունում եւ այլ նախարարություններում, այնպես որ մեծ ցավոք մնում է միայն սպասել, երբ կլինի այդ հանդիպումը եւ հասկանալ, թե հերթական ինչ հայտարարություններ ստորագրվելու։ Իսկ ինչ կանխատեսումներ ունեք, պարոն Պողոսյան, ըստ ձեր ուսումնասիրությունների, ինչ վտանգներ կարող են թաքնված լինել այդ փաստաթղթերի տակ։ Տեսեք, երկու հիմնական վտանգ կա։ Նախ, եթե ստորագրվում է փաստաթուղթ, որով մենք սկսում ենք դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթաց Ադրբեջանի հետ, անկախ նրանից այդ գործընթացը կտևի 5 տարի թե 30 տարի, այդ փաստաթղթում ֆիքսվելու են որոշակի սկզբունքներ։
Այսինքն ինչի հիման վրա է իրականացվելու դելիմիտացիան եւ դեմարկացիան։ Եթե այդ սկզբունքներում ֆիքսվի, որ դելիմիտացիան եւ դեմարկացիան իրականացվելու են խորթային քարտեզների հիման վրա, ընդ որում այս պարագայում արդեն կարևորել չի, դա լինելու են 1920-ական թվականների անդրֆեդերացիայի քարտեզները, որտեղ հիշեցնեմ, որ 22-ի դեկտեմբերից մինչեւ 1936 թվականը կար անդրֆեդերացիա եւ խորթային Հայաստանը ուղղակիորեն խորթային միության անդամ չէր։ Անկախ նրանից անդրֆեդերացիայի ժամանակվա քարտեզներն են հիմք ընդունվելու, թե օրինակ համար 1970-ականների քարտեզները, երկու դեպքում էլ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է խորհրդային Ադրբեջանի կազմում։ Հետաբար եթե ստորագրվում է հայտարարություն, որով կողմերը պարտավորում են սկսել Հայաստան-Ադրբեջան սահմանների դելիմիտացիան եւ դեմարկացիան, եւ այդ հայտարարության մեջ նշվում է, որ հիմք են ընդունում խորհրդային ժամանակների որևէ ժամանակի քարտեզ, անկախ նրանից 1930-ականների թե 1980-ականների, եւ միայն ժամանակ այդ նույն հայտարարության մեջ Հայաստանի Հանրապետությունը չի նշում, որ անկախ այս գործընթացից Արցախը չի կարող լինել Ադրբեջանի մաս, եւ երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը չի հստակեցնում, թե ինչ է հասկանում Արցախ ասելով տարածքային իմաստով, ապա դա կնշանակի նման հայտարարության ստորագրումը կնշանակի, որ առնվազն դեֆակտո մենք Արցախը համարում ենք Ադրբեջանի մաս։ Առնվազն դա այդպես կընկալի թե Ադրբեջանը, թե Թուրքիան եւ թե միջազգային հանրությունը։ Հասկանալի է, Հայաստանի ներսում կարելի է հայտարարել, որ ոչ նման բան չկա, մեկը մյուսի հետ կապ չունի, սակայն դա կնշանակի ընդհանրապես փորձեր, այսպես ասենք, հանդարտեցնել կամ մի քիչ ավելի կոպիտ բառով ասեմ, հիմարացնել ներքին հանրությանը։ Սա մեկ վտանգ, եւ սա ինչ վերաբերում է դելիմիտացիային եւ դեմարկացիային։ Եվ երկրորդ, այսպես կոչված միջանցների հետ կապված, կամ նույնիսկ եթե միջանցք տերմինը չի օգտագործվում, օգտագործվում է ասենք հատուկ տրանզիտային գոտի տերմինը։ Եթե Հայաստանը համաձայնվում է իրականացնել Ադրբեջանի տեսլականը, ապա դա նշանակում է, որ մենք որոշակի ժամանակահատվածում Սյունիքի մարզում կունենանք ադրբեջանական եւ թուրքական ներկայացվածություն։ Դա կարող է լինել սկզբում տնտեսական ներկայացվածության տեսքով, սակայն բոլորս ենք հասկանում, որ տնտեսական ներկայացվածությունը ժամանակի ընթացքում, եթե ոչ մի քանի ամիսների, ապա 1-10-ամյակի օրինակ, կարող է շատ հանգիստ կերպափոխվել քաղաքական ազդեցության։ Իսկ թե ինչպիսի վտանգներ կարող են լինել Հայաստանի Հանրապետության համար, եթե Սյունիքի մարզում լինի Թուրքիա եւ Ադրբեջանի տնտեսական եւ քաղաքական ազդեցություն, ինձ թվում է ակնհայտ է եւ հավելյալ մեկնաբանության կարիք չունի։ Պարոն Պողոսյան, յուրաքանչյուր երկիր իր շահով է առաջնորդվում ցանկացած հայտարարություն ստորագրելիս կամ համաձայնագիր ստորագրելիս։ Այս պարագայում, եթե վերցնենք Ադրբեջանի եւ Հայաստանի օրինակը, արդյոք Ադրբեջան օրինակ Բաթումի պայմանագրով չի առաջնորդվի եւ այս նոր դեմարկացիան եւ դելիմիտացիան նույնինքը սահմանագծումն ու սահմանազատումը, եթե իրականացվի, Սյունիքը կմնա Հայաստանի, ինչի մնա Հայաստանին, ինչպես այս ըստ ձեր ուսումնասիրությունների կրկին, ինչպես է Սյունիքի վիճակը, Սյունիքը կմնա Հայաստանին, թե չի մնա։ Դուք նկատում եք 1918 թվականի հունիսի Բաթումի պայմանագիրը։ Տեսեք, մեր ամենամեծ խնդիրը նա է, որ Ադրբեջանը Սյունիքի մարզում հաստատվելու եւ Սյունիքի նկատմամբ ազդեցություն հաստատելու համար կամ ազդեցություն սահմանելու համար կարիք չունի գնալ մինչեւ 1918 թվականի Բաթումի պայմանագիր։ Նույնիսկ եթե դելիմիտացիա դեմարկացիա համար հիմք ընդունեն խորթային քարտեզները, դա կնշանակի երկու բան. առաջինը, մենք հրաժարվում ենք Արցախից, որտեղ նորից եմ ասում, խորթային ժամանակ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը եղել է խորթային Ադրբեջանի կազմում։ Եվ երկրորդ, նույնիսկ եթե մենք ասենք շատ լավ գոնե, ամբողջությամբ հրաժարվենք Արցախից, բայց թող մեզ մնա այս 29750 քառակուսի կիլոմետր տարածքը, նկատում եմ խորթային Հայաստանի տարածքը 1980-ականներին, եթե մենք հնարավորություն ենք տալիս Ադրբեջանին կապվել Նախիջևանի եւ Թուրքիայի հետ Սյունիքի մարզի տարածքով, ընդ որում իր պատկերացրած պայմաններով, այն պայմանները, որ ես նշեցի, ապա դա նշանակում է, որ 15-20 տարի հետո, նորից եմ ասում, Սյունիքում մենք ունենանք էական, ադրբեջանական եւ թուրքական տնտեսական, իսկ այնուհետեւ նաեւ քաղաքական ներկայացվածություն։ Հետեւաբար, եթե ամեն ինչ գնա այդ ճանապարհով, ապա 2035-2040 թվականին դեֆակտո Սյունիքը կարող է հայտնվել ադրբեջանա-թուրքական ազդեցության կամ նույնիսկ վերահսկողության ներքո, դե յուրե մնալով Հայաստանի Հանրապետության կազմում։ Հետեւաբար, այստեղ վտանգը նա չէ, որ Ադրբեջանը կարող է հենվել Բաթումի պայմանագրի հիման վրա։ Վտանգը նաեւ, որ նորից եմ ասում, նույնիսկ խորթային ժամանակների քարտեզներով դելիմիտացիա եւ դեմարկացիայի դեպքում, եթե նաեւ մենք տրամադրում ենք ճանապարհ Ադրբեջանից Նախիջևան ինքնավար հանրապետություն եւ այնտեղից Թուրքիա Սյունիքի մարզի տարածքով, ապա ցավոք սրտի բավականաչափ մեծ է հավանականությունը, որ 2035-2040 թվականներին մենք կունենանք Արցախ, որտեղ հայերական Արցախ, այսպես ասենք, Արցախ ասելու նկատի ունեմ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքը, որտեղ բուն Արցախը ինքը շատ մեծ տարածք է, մենք բոլորս էլ գիտենք, որ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը պատմական Արցախի մի փոքր հատվածն է, սակայն հիմա խոսենք Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի մասին։ Եթե իմ նշած սցենարը իրականանա, ապա ընդամենը 7 կամ 10 տարի հետո մենք նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում կունենանք ավելի շատ ադրբեջանցիներ կամ հայեր, ինչը վերջնականապես կփակի Արցախի հարցը բոլորի համար։ Եվ երկրորդ, մենք կունենանք բավականաչափ
ուժեղ տնտեսական եւ նաեւ քաղաքական ներկայացություն Ադրբեջանի եւ Թուրքիայի Սյունիքի մարզում, որը կստեղծի մի իրավիճակ, որ եթե նույնիսկ դե յուրը Սյունիքը շարունակի մնալ Հայաստանի Հանրապետության մաս, ապա դե ֆակտո կարող են բավականաչափ լուրջ խնդիրներ առաջանալ, այդ թվում նաեւ ժողովրդագրական։ Չմոռանանք, որ պաշտոնական տվյալներով Սյունիքի մարզում ընդամենը 125,000 մարդ է ապրում, եւ հասկանալի է, եթե ադրբեջանական եւ թուրքական ազդեցությունը սկսվի տարածվել Սյունիքի մարզում, պարզ է, որ դա որոշակիորեն եւ արտագաղ կխթանի, որովհետեւ շատերը չեն համաձայնվի ապրել մի տարածքում, որը որի ապագան անորոշ է կամ որի ապագան դե յուրե Հայաստանի Հանրապետության տարածքում մնալով դե ֆակտո ինչ որ թուրք-ադրբեջանական ազդեցության գոտու վերածվելն է։ Պարոն Պողոսյան, ինչ քայլերով կարելի է փրկել այս իրավիճակը։ Տեսեք, բավականաչափ բարդ հարց եք տալիս, եւ այստեղ մենք պետք է մի բան հաշվի առնենք, որ ամեն դեպքում այս իրավիճակը, ինչպես ասում են, երկրագունդը կամ մեր պատմությունը չի սկսվել 2020 թվականի նոյեմբերի 10-ից։ Ես միշտ իմ հարցազրույցներում ասում եմ, որ եթե հարցեն տալիս ինչ-ինչ կարելի անել հիմա, հիմա կարելի անել շատ քիչ բան, սակայն նորից եմ ասում, չմոռանանք, որ մենք 2020 թվականի նոյեմբերին 10-ին չի, որ բոլորը ծնվել եւ արթնացել ենք, որ ասենք դե գիտեք ինչ կա։ 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարությունը դա, այսպես ասած, անխուսափելի էր կամ դա իրողություն է։ Պետք է հասկանալ նաև, թե ինչու Հայաստանի Հանրապետությունը հայտնվեց այն իրավիճակում, որ հարկադրված էր ստորագրել 2020 թվականի նոյեմբերի 10-ի հայտարարությունը։ Եվ այստեղ լուրջ խաներ կան արված թե գործող իշխանությունների կողմից, թե երրորդ նախագահի կողմից, թե երկրորդ նախագահի կողմից, բայց դա իմ առանձին, ինչպես ասում են, երկար քննարկման թեմա է, ինչու մենք հարկադրված եղանք ստորագրել այդ նվաստացուցիչ հայտարարությունը, իսկ որ դա նվաստացուցիչ էր Հայաստանի եւ Արցախի համար, դա միանշանակ։ Սակայն ստեղծված պայմաններում ինչ կարելի անել։ Առնվազն իմ գնահատմամբ, եթե խոսքը գնում է դելիմիտացիա եւ դեմարկացիայի մասին, շատ լավ, Ռուսաստանը ցանկանում է դելիմիտացիա եւ դեմարկացիա, արտաքին այլ խաղացողներ նույնպես ցանկանում են, որտեղ եթե մենք նայենք թե Միացյալ Նահանգների արտաքին գործերի նախարարության կամ պետ դեպարտամենտի հայտարարությունները, Եվրամիության հայտարարությունները, այդ թվում Եվրամիության խորհրդի նախագահ Շարլ Միշելի, որը հուլիսին էր, այս տարվա հուլիսին էր Հայաստանում, այո, բոլորը խոսում են, որ ցանկալի է սկսել սահմանների ճշգրտման գործընթաց, որը գուցե եւ կդառնա հետագա երկարաժամկետ եւ կայուն խաղաղության հիմք։ Սակայն եթե բոլորը արտաքին խաղաղությունները ցանկանում են, բնականին Հայաստանը այն այսպեսի թույլատադ եւ ջախջախված վիճակում չի կարող բոլորին ասել ոչ։ Սակայն իմ գնահատմամբ առնվազն, եթե ստորագրվելու է հայտարարություն, որտեղ նշվելու է Ադրբեջանի հետ սահմանների դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթաց սկսելու մասին, եւ այնտեղ ֆիքսվելու են նաեւ սկզբունքներ կամ քարտեզներ, որոնց հիման վրա այդ դելիմիտացիան դեմարկացիան պետք է իրականացվի, եւ այդ քարտեզները լինելու են խորհրդային ժամանակների քարտեզներ, ապա Հայաստանի Հանրապետությունը առնվազն պարտավոր է այդ հայտարարության կամ այդ տեքստում ներառել հատուկ կարծիք, ֆիքսելով, որ չնայած մենք համաձայնվում ենք, որ դելիմիտացիան եւ դեմարկացիան իրականացվելու են խորհրդային ժամանակների քարտեզների հիման վրա, սակայն դա չի նշանակում, որ Արցախը Ադրբեջանի մաս է, մեկ, եւ երկրորդ, Հայաստանի Հանրապետությունը պետք է պաշտոնապես, դա կլինի ազգային ժողովի մակարդակով թե վարչապետի, պետք է հստակեցնի, ինչ է տարածքային առումով ինքը հասկանում Արցախ ասելով, որտեղ տեսեք, վերջին 1 տարում մեր պաշտոնյաները շատ են խոսում այս մասին, որ Արցախի արդյունքը լուծված չէ, այն պետք է լուծվի Մինսկի խմբի շրջանակում ընթացող բանակցություններում, բանակցությունները պետք է վերսկսվեն եւ այլն եւ այլն։ Սակայն չկա բացարձակ հստակություն, ինչ է հասկանում Հայաստանի Հանրապետությունը Արցախ ասելով զուտ տարածքային իմաստով։ Արցախ ասելով մեր գործող կառավարությունը հասկանում է 2020 թվականի նոյեմբերի 10-ից հետո ձևավորված սահմաններով միավոր, Արցախ ասելով մեր կառավարությունը հասկանում է նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմաններում գտնված միավոր, թե Արցախ ասելով հասկանում է մեկ այլ բան։ Այսինքն այս երկու խնդիրը, առաջին՝ հստակեցնել Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, ինչ ենք մենք հասկանում տարածքային առումով, երբ հիմա ասում ենք Արցախ բառը, մեկ, եւ երկրորդ՝ դելիմիտացիա եւ դեմարկացիան վերաբերող ցանկացած փաստաթղթում, եթե դրանք հենվելու են խորհրդային ժամանակների քարտեզների վրա, պետք է ֆիքսել, որ չնայած մենք դրան համաձայնենք, սակայն շարունակում ենք պնդել, որ Արցախը Ադրբեջանի կազմում լինել չի կարող։ Գոնե սրանք այն երկու նվազագույն բանն են, որ պետք է անել կարճաժամկետ հեռանկարում, եթե չենք ցանկանում ավելի ու ավելի գլորվել դեպի անդունդը։ Պարոն Պողոսյան, իսկ սահմանազատման եւ սահմանագծման պարագայում չի նշանակում, որ մենք օրինակ հրաժարվում ենք մեր պատմական հողերից, նաեւ արևմտյան Հայաստանից, այն դեպքում, երբ որ մենք բավականին շատ իրավական հիմքեր ունենք նաեւ պայքարելու օրինակ արևմտյան Հայաստանի համար, գուցե այս պահին Հայաստանի Հանրապետությունը թույլ է, բայց կան իրավական հիմքեր, որոնցով որ կարող ենք առաջ գնալ։ Տեսեք, ես Հայաստան-Ադրբեջան դելիմիտացիան եւ դեմարկացիան արևմտյան Հայաստանի խնդրի չի կապի, որովհետեւ արևմտյան Հայաստանը դա, այսպես ասենք, Հայաստանի եւ Թուրքիայի հարաբերությունների խնդիր է։ Հետեւաբար ասել, որ եթե մենք սկսում ենք գործընթաց դելիմիտացիա եւ դեմարկացիայի Ադրբեջանի հետ հիմք ընդունելով խորհրդային քարտեզները, դա ինչ որ կերպ առնչություն ունի Հայաստան-Թուրքիա հարաբերություններին, հայ-թուրքաների, հայ-թուրքական ներկայացմանի ճանաչմանը, ոչ, որովհետեւ նորից եմ ասում, արևմտյան Հայաստանի խնդիրը դա Հայաստան-Ադրբեջան դելիմիտացիա եւ դեմարկացիայի խնդիր չէ։
ամիջական վտանգը, որ կա Հայաստան-Ադրբեջան դելիմիտացիա եւ դեմարկացիա դեպքում, դա նորից եմ ասում, փաստացի ընդունելն է Արցախը որպես Ադրբեջանի կազմում։ Ինչ վերաբերում է Հայաստան-Թուրքիա սահմանին, ապա մենք բոլորս գիտենք, որ 2008 թվականին, երբ սկսվեց այսպես կոչված ֆուտբոլային դիվանագիտությունը, պատրաստվեցին երկու արձանագրություններ, որոնցից մեկը դիվանագիտական հարաբերությունների հաստատման, մյուսը երկում հարաբերությունների, եւ այնտեղ կան նաեւ կետ, այսպես ասենք, 1921 թվականին, փաստացի 1921 թվականի կարծի պայմանագրով ձևավորված Հայաստան-Թուրքիա սահմանը վերաճանաչելու մասին։ Որ եթե այդ արձանագրությունները վավերացվեին, ապա մենք կարող ենք ասել, որ այո, դրանով Հայաստանի Հանրապետությունը, գոնե Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն, հրաժարվում է որևէ իրավունքից արևմտյան Հայաստանի նկատմամբ։ Սակայն առայժմ, չնայած այն բոլոր հայտարարություններին, որ մենք լսում ենք Թուրքիայի նախագահ Էրդողանից, որ Հայաստանի ինչ-որ դրական ազդակներ կան, Հայաստանի Հանրապետության վարչապետն է ասում, որ Թուրքիայից ինչ-որ դրական ազդակներ կան, ընդ որում երկուսն էլ որևէ կերպ չեն մեկնաբանում կամ չեն բացահայտում, թե այդ ինչ ազդակներ են, որ դրական են։ Մենք նաև Թուրքիայի նախագահից լսեցինք, որ Հայաստանի Հանրապետության վարչապետը Վրաստանի վարչապետի միջոցով փորձել է իր այդ, այսպես ասենք, որոշակի հանդիպում ունենալ կամ ինչ-որ կոնտակտների դուրս գալ։ Մենք նաև չգիտենք այդ կոնտակտները եղել են, չեն եղել կամ հիմա գուցե իրականացվում են, այսինքն այս առումով ամեն ինչ մշուշոտ է, սակայն նորից եմ ասում, ես Հայաստան-Ադրբեջան հնարավոր դելիմիտացիա եւ դեմարկացիա գործընթացի սկսումը որևէ կերպ չէի կապի արևմտյան Հայաստանի կամ Հայաստան-Թուրքիա սահմանի հետ։ Այստեղ մեր հիմնական վտանգը, նորից եմ ասում, դա փաստացի Արցախ-Ադրբեջանի մաս ճանաչելն է։ Շատ լավ, եւ ձեր վերջնական կանխատեսումները, թերևս եզրափակելով այսօրվա մեր հաղորդումը Արցախ-Ադրբեջանական այս հարաբերությունների ֆոնին։ Տեսեք, իհարկե, ինչպես ասում են, կանխատեսումներ անելը բավականաչափ անշնորհակալ գործ է, սակայն ես կարող եմ եկ բան ասել, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակի անել այն, ինչ արել այս վերջին 1 տարվա ընթացքում, եւ եթե իրավիճակը տարածաշրջանային մնա մոտավորապես նույնը, ինչ եղել այս վերջին 1 տարվա ընթացքում, նկատի ունեմ 2020 թվականի նոյեմբերի 10-ի պատերազմից հետո, ապա իմ կանխատեսումները ցավոք վատատեսական են, իմ գնահատմամբ առնվազն մինչեւ 2030 թվականը գոնե Արցախում մենք ունենանք մի իրավիճակ, երբ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքում մենք ունենանք հավասար թվով հայեր եւ ադրբեջանցիներ, այսինքն չեմ բացառում, որ առաջիկա 7-8 տարիների ընթացքում Արցախում հայ բնակչության թիվը, կամ այսպես ասենք, ներկայումս Արցախի այն փոքր հատվածում, որը վերածվում է ռուսական ուժերի կողմից, հայ բնակչության թիվը զգալիորեն նվազի, ընդհանուր մինչեւ 2 անգամ, իսկ ադրբեջանցիները չեն էլ թաքցնում, որ իրենց նպատակն է մինչեւ 2030 թվականը գոնե Շուշիում եւ Հադրութի շրջանում վերաբնակեցնել առնվազն 45,000 ադրբեջանցիների։ Ուստի նորից եմ ասում, եթե Հայաստանի Հանրապետության կառավարությունը կամ Հայաստանի Հանրապետությունը շարունակի անել այն քայլերը, ինչն արել է վերջին 1 տարվա ընթացքում, եւ տարածաշրջանային այլ կտրուկ փոփոխություններ տեղի չունենան, ապա իմ պատկերացմամբ առնվազն 2030 թվականին մենք կարող ենք ունենալ նախկին Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածք, որտեղ կապրեն երևի մոտ 45-ից 50,000 հայեր եւ ադրբեջանցիներ, ինչը արդեն իրոք կնշանակի Արցախի հարցի վերջնական փակում։ Իսկ ինչ կտրուկ փոփոխությունների մասին է խոսքը։ Տեսեք, մի քանի փոփոխություններ են հնարավոր, առաջին հերթին կարող են կտրուկ փոխվել Ռուսաստան-Թուրքիա հարաբերությունները, բոլորս էլ գիտենք, որ դրանք շատ բարդ են, բազմաշերտ, որոշ տարածաշրջաններում մրցակցային հակամարտային, որոշ տարածաշրջաններում մրցակցային համագործակցային, այս պայմաններությամբ Հարավային Կովկասում դրանք ավելի շատ մրցակցային համագործակցային են, սակայն որևէ մեկը չի կարող պնդել, որ այս մրցակցային համագործակցային բնույթը Հարավային Կովկասում այդ հարաբերությունների քանի տարի է տևելու։ Դա կարող է տևել 10 տարի, բայց օրինակի համար մի քանի ամիս անց կարող է կտրուկ փոխվել։ Սա մեկ խնդիր։ Երկրորդ, կտրուկ փոփոխություն հնարավոր են որոշակի զարգացումներ Իրանի Իսլամական Հանրապետության հետ կապված, եթե Միացյալ Նահանգները եւ Իրանը չկարողանան պայմանավորվել եւ Միացյալ Նահանգները չվերադառնա 2015 թվականին ստորագրված միջուկային պայմանագրի դաշտ, բոլորս գիտենք, որ նախագահ Տրամպը 2018-ի մայիսին Միացյալ Նահանգները դուրս բերեց այդ համաձայնագրից, եւ Իրանն էլ շարունակի այդ ուրանի ինտենսիվ հարստացումը, իսկ հիմա արդեն ուրանը մոտավորապես մի քանի 10 կիլոգրամ 60% հարստացված ուրան ունի, այսինքն Իրանը ամեն օր ավելի ու ավելի է մոտենում թեկուս տեսականորեն ունենալու ուրանի քանակ, որը բավարար կլինի գոնե մեկ միջուկային զենք ձեռք բերելու համար։ Եթե այս հարցը չկարգավորվի եւ Իրանը եւ Միացյալ Նահանգները հետ չվերադառնա 2015 թվականի միջուկային պայմանագիր, ապա չի կարելի բացառել, որ 6 ամիս 1 կամ 1.5 տարի անց Իսրայելը փորձի միակողմանի ռազմական հարվածներ հասնել Իրանին, որպեսզի թույլ չտա թեկուս տեսականորեն Իրանին ունենալ հնարավորություն միջուկային զենքի ստեղծման։ Իսկ ցանկացած իսրայելի հարված Իրանին կարող է դառնալ տարածաշրջանային շատ մեծ քաոսի կամ ռազմական գործողությունների առիթ կամ պատճառ, եւ այդ դեպքում Հարավային Կովկասում 2020 թվականի նոյեմբերի 10-ին ձևավորված ուժային հավասարակշռությունը կարող է կտրուկ փոխվել։ Խոսելով կտրուկ փոփոխությունների հնարավորության մասին, ես հիմնականում այս երկուսը նկատի ունեմ, կամ ռուս-թուրքական հարաբերությունների իրական վատթարացում, կամ
Միացյալ Նահանգների կողմից միջուկային ծրագրի չվերադարձ Իրանի, Իրանի կողմից ուրանի հարստացման շարունակում, շատ ավելի մեծ քանակությամբ եւ ավելի բարձր տոկոսներով, ընդհանուր մինչեւ 90 եւ բարձր, իսկ միջուկային զենքի համար անհրաժեշտ է ունենալ 90%-ից բարձր հարստացված ուրան եւ պոտենցիալ ռազմական գործողություններ Իսրայելի Իրանի դեմ, որը նորից կարող է տարածաշրջանը ամբողջությամբ, ինչպես ասում են, տարածաշրջանային շախմատային խաղադաշտը լիովին կերպափոխել։ Շնորհակալ ենք այս բովանդակալից հարցազրույցի համար։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էին քաղաքագետ Բենյամին Պողոսյանի հետ։ Կհանդիպենք։